բոնուսային ծրագրի հետ կապված մի հավելում, օգտվելով առիթից մի հավելում էլ անենք։ Այո, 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 որովհետև միայն պոստերմինալը չի, մենք ունենք նաև բաղադրիչ, որ թոշակառուն, եթե կոմունալ վճարները ինտերնետով անում, էլի բոնուսային ծրագրի մեջ է։ Ուզում ասեմ, որ եթե նույնիսկ պոստերմինալների հասանելիության մասով, ծածկույթի մասով հիմա բավարարված չենք, բայց ինտերնետը բաց է բոլորի համար, այսինքն թոշակային կարտով կոմունալ վճարումների պարագայում ինտերնետով բոնուսային համակարգի մեջ։ Այսինքն եթե թոշակառուի կարտով վճարվի հոսանք, ջուր, գազ, հեռախոս, դա էլ կհամարվի անկանխիկ առևտուր և համարվում է, և միշտ էլ համարվել է, ասել ենք մենք դրանք։ Կարելի է, ըստ էության, այո, սա ի սկզբանե ծրագրի ներդրման պայծ կարագույն գործիքներից մեկն է եղել, և քաղաքացիների մոտ անկանխիկ շրջանառության տարածված վճարային տեսակներից մեկը հենց կոմունալ ծախսերի վճարներ, որոնք երաշխավորված են, որ ամեն ամիս փոխանցում են։ Հիմա կոնկրետ չեմ հիշում, թե որ ամիսներ, սկզբնական ամիսներից մեկում 30% հետ վճարի, ուրեմն, կոմունալից էր ստացված, այո։